Ուրեմն, գողացել են Apple Watch Ultra 3-ս տուփի մեջից։ Ահավոր աբսուրդ սենց մի հատ իրավիճակ ա, մինչև հիմա ինչ որ չեմ հասկանում, չի մարսվում, չեմ կարող հասկանամ ոնց։ Ամսվա սկզբին պատվիրել էի Amazon-ից, հաստատ վստահ էի, որ հենց Apple-ի օրիգինալն ա, ինչ որ անհատական մարդուց չէի պատվիրել։ Երեկ ստացա ժամը ու ասացի, օքեյ, կբերեմ unboxing կանեմ, հետաքրքիր վիդեո կստացվի, ընդհանուր առմամբ review էլ կանեմ դրա համար։ Ու ասենք unboxing-ը շատ տենց ունիկալ ստացվեց։ Ստացել եմ այսենց դատարկ վնասված տուփ։ Եվ որ unboxing-ն էլ կթողեմ էջումս, Instagram-ումս կթողեմ, կարաք նայեք այդ ընդհանուր շոկային իրավիճակը բացելուց, որ մեջից սաղ պակասում էր։ Ու ամենատարօրինակը, ստեղ կա ինչ-որ արնանման հետքեր։ Տանողը տենց թողել է իր հետքերը, որ ոնց ուզում ա լինի։ Մինչև հիմա էլ մի քիչ տենց շոկային ինչ-որ անհասկանալի իրավիճակ ա մոտես, չգիտեմ, լացելու թե խնդալու բան ա, մի քիչ խնդալու, մի քիչ ինչ-որ լացելու, կասկածների հետ կապված, որ չեմ ուզում ինչ-որ մեկին մեղադրեմ, բայց կարծում եմ երեք հատ կետ կար, որտեղ կարար էսի պատահեր, կամ հենց Amazon-ի պահեստում ա եղել, կամ Գլոբինգի պահեստում ա եղել, կամ եղել ա մեր մաքսայինում։ Հիմա որ մեկը պետքա դա արդեն պարզել, Amazon-ի հետ դե կապվում եմ, բնականաբար ասում են մենք մեղավոր չենք, հեսա փորձում եմ կապվում եմ Գլոբինգի հետ, ինչ որ բան ինձ հուշում ա, որ իրանք էլ են ասելու մենք մեղավոր չենք, մաքսային էլ զանգեմ, մաքսային էլ հաստատ ասում է մենք մեղավոր չենք, բայց ինչևիցե, ասում է, հետևեք ընթացքին, կփորձեմ ամեն լուր ստանալուց կիսվեմ ձեր հետ, տենանք էս ոնց եղավ ու կխնդրեմ կիսվեք, որ կարենանք էս հարցին արագ լուծում տանք, հասկանանք էս ոնց եղավ ու որտեղ կորեց։ Ամենակարևոր հարցը՝ որտեղ կորեց, ով հանեց։ Համենայն դեպս այրան հետքերը կա, ոստիկանության դիմելը մի քիչ անիմաստ է կարծում եմ, որովհետև եթե պատահել է օրինակ Գլոբինգի պահեստում այնտեղ, ոնց որ ուրիշ երկիր, ուրիշ օրենքներ, մեր ոստիկանությունը չի կարող ինչ-որ բան անի։ Եթե ինչ, բայց ամենակարևորը արյան հետքերը կան, այսինքն տանողը մի քիչ այդքան էլ լավ չի տարել։